Մոխրոտի երազները հեռուստասերիալում Ռոբերտը վերջապես Էլային հոստովանեց, որ սիրում է։ Իր հերթին Էլան էլ կարծես իրենից չի վանում դասախոսին, ու ինչպես երևում է, անտարբեր չէ նրա նկատմամբ։ Բազմաթիվ հետևորդներ մեկնաբանություններում գրում են, որ ավելի շատ Ռոբերտ Էլա զույգի կողմնակիցն են, քան Էմիլ Էլա։ Չնայած որ նախապես պրոդյուսեր Դիանա Գրիգորյանի կողմից ասվել է, որ Էլան լինելու է Էմիլի հետ։ Մի խոսքով, Էլայի աչքերը փայլում են Ռոբերտի հետ խոսելիս, տեսնենք ինչ կլինի առաջիկայում։ Իսկ Էմիլը իմանում է, որ Ժանոն հրաչուհուն բռնի ուժով տարել է քաղաքից դուրս։ Նա հունից դուրս է գալիս և գնում է քրոջը վերադարձնելու։ Ժանոն ակնհայտորեն անկեղծ տղա է և չի թաքցնում, որ այդ ընտանիքին համարում է թշնամի, սակայն միևնույն ժամանակ չի էլ ժխտում, որ սիրում է հրաչուհուն, և նրա հետ կապված ոչ մի վատ մտքեր չկան։ Հիմա շատ բարդ կլինի հրաչուհու ընտանիքին համոզելը, որ ինքը չի ստում և իրոք սիրում է նրան։ Էմիլը ահավոր զայրացած է, նա դեռ փորձում է խեղդել Ժանոին, իսկ հետո հանում է ատրճանակը և պատրաստվում կրակել նրա գլխին։ Ժանոն ասում է, որ ճիշտ է, ինքը պատասխան է բոլորից պահանջելու իր մոր մահվան համար, սակայն եթե ինքը մահանա, ապա հրաչուհուն դա կդժբախտացնի։ Էմիլը հենց Ժանոյի ներկայությամբ հարցնում է քրոջը, արդյոք սիրում է նրան։ Հրաչուհին էլ դրական պատասխան է տալիս, քանի որ գիտի, իր պատասխանից է կախված Ժանոյի կյանքը, և որքան էլ նա չի ցանկանում ներել Ժանոյին, որ սկզբում փորձել է խաղալ իր զգացմունքների հետ, ամեն դեպքում նա եղբորը ասում է, որ սիրում է Ժանոյին։ Խևոնդն էլ բանտից տուն վերադառնալուց հետո, երբ իմանում է, որ որդին փախել է, հասկանում է, որ Նարեկը իրեն միայնակ ու անուշադրության մատնված է զգացել, դրա համար էլ գնացել է քրոջ մոտ, իսկ Էլան մեծ սիրով ընդունել է եղբորը, քանի որ հորը խոստացել էր այդ մասին։ Խևոնդն ու Անժելան անընդհատ վիճում են, և Անժելան ասում է, որ ինքը բաժանվում է նրանից, հույս ունենալով, որ հիմա Խևոնդն իր ոտքերն է ընկնելու և խնդրելու, որ մնա, սակայն ստանում է ուղիղ հակառակը։ Խևոնդը նրան ասում է, որ ճանապարհը բաց է, կարող է հենց հիմա հավաքել իրերը ու հեռանալ տանից։ Անժելան անակնկալի է գալիս ու բնական է, որ նա ոչ մի տեղ էլ չի պատրաստվում գնալ իր աղջիկների հետ միասին, քանի որ գնալու տեղ պարզապես չունի։ Նրա նման գնալու տեղ չունի նաև Վանիկը, սակայն այնքան պնդաճակատն է, որ ոչ մի կերպ չի հեռանում այդ տանից։ Նա մտածեց, որ իր պլանները կատարվեցին, և արդեն համոզված է, որ հորեղբայրը չի դիմանա այդ ծծմանը ու կմահանա, սակայն սխալվեց իր հաշվարկներում, քանի որ ազատ պապիկը ողջ առողջ պառկած է տանը։ Հարգելի հետևորդներ, արդյոք Էմիլը կսպանի Ժանոյին։ Ձեր կարծիքը գրեք այս տեսանյութի ներքևում և չմոռանաք բաժանորդագրվել մեր TV ալիքին։ Երեխեք, ուրեմն մենք հիմա նկարահանման ենք ու խնդրում եմ միանալ, ինչքան ձեզ ենք մենք սովորելու։ Ժողովուրդ ջան, ուրեմն սա ում պատմեմ ոչ մեկ չի հավատա, սենց բան չի լինում, դրա համար վիդեո եմ անում, հիմա իմ հետ ուրախանաք։ Երեք, ես ու Նարեկ Գևորգյանը գնացինք Գյումրի, ես հենց ընտեղ հասկացա, որ մեքենայիս բանալիները կորցրել եմ, չի պա իմը, մի քիչ դժվար է էլի գտնել, ճիշտ է փառք Աստծո, ես ընդամենը մի ժամ առաջ մասնագետ եկավ, կոդավորեց, տվեց ինձ նոր չիպը ու Նարեին ասի, Նարե, հաստատ երբ որ մեղուն մտավ մեքենայի մեջ, այդտեղ ես ինձ որ թափ էի տալիս, տենց վախեցած, այդտեղ գցել եմ հաստատ, ասեց էլ մի գնա հաստատ, չես գտնելու, որովհետև նորն էլ առել ես, ինչի տա պետք։ Երեխեք, սաղ ճանապարհին ասեմ Աստված իմ, խնդրում եմ, գտնեմ ես այդ բանալիներ ու չեք հավատա, նայեք, ձենս կտրվում է դաժը ռուսմունքից։ Անգնում եմ բանալուս, բանալիներից գլխին, այսքանից հետո ոնց կարա մարդ Աստծու գոյությանը չհավատա, ու ասենք այս չոլերում, որտեղ ոչ մի բան չկա, մոտավոր հիշելով, փորձելով հիշելով էլի, այն որ ասենք, չգիտեմ, ձև չկա ստող ինչ-որ բան գտնել էլի, ասենք, ժողովեմ, կանգնում եմ ուղիղ բանալիներից կողքին, ես ասենք հլը շոկի մեջ եմ, լուրջ եմ ասում, ասենք, չգիտեմ, այն որ մտքիս հազար բան եկավ, ասում եմ, ես ում եմ ինչ լավություն արել։ Սիրելիներ ջան, մենք շարունակում ենք Մոխրոտի երազները հեռուստասերիալի նկարահանումները,
Ու ճիշտ ասած, մի քանի կոմենտ կարդացի YouTube-յան հարթակում, որ մարդիկ ասում են, «Ախր ինչի եք ասում, յուղ Վանաձորը քաղաք է»։ Նախ նշեմ, որ երբ ասվում է յուղ, նկատի ունենք Փամբատ յուղը, որտեղից մեր գլխավոր հերոսներից մի քանիսն է։ Իսկ երբ օրինակ հերոս ասում է, «Ուզում եմ գնալ Վանաձոր», կամ ասում է, «Վանաձորից եմ վերադարձել», կամ գնում է Վանաձոր քաղաք, չգիտեմ, առևտրի, կամ գնացքով գնում է Վանաձոր, այդ իրավունքը բոլոր կերպարներում են, ոնց որ նորմալ մարդիկ կարող են Փամբակ գյուղից գալ Վանաձոր քաղաք, այսինքն ոչ մի սխալմունք չկա։ Ես անգամ տեսարան եմ հիշում, որտեղ մեր կերպարներից մեկը հստակ ասում է, «Ես Փամբակ գյուղի բնակիչ եմ»։ Սխալմունք չի եղել, կարող եք հանգիստ լինել, մենք բոլորս գիտենք, որ Վանաձորը քաղաք է, Լոռվա մարզի մարզկենտրոնն է։ Երեխեք, բարև բոլորին, հիմա իմ համար շատ կարևոր բան եմ ասելու, ով որի մոտ նորա ու չգիտի, Goosebumps-ը իմ հագուստի բրենդն է։ Գնաք, փորձեք, գնեք, ինձ ահավոր լավություն կանեք, բայց ես բրենդը չեմ թողնելու, իհարկե հենց ազատ ժամանակ ունենամ, էլի զբաղվելու եմ, դրա համար ում դժվար չի, խնդրում եմ էջը տարածեք, ֆոլոուեք ու գնումներ կատարեք, լրիվ ռեկլամա։ Ավիրեցի ամբողջ տունը, բարիս բուն իմաստով սենյակս ուղակի ավիրեցի, ժակետը իմ անգալի, ու ինչ, իչա տեսա մեքենայի մեջը, մամ ջան կներես։ Բոլորը երևում են։ Հա, սո։ Կար։ Ո՞վ է սա։ Լավ, լավ, ստոպ, ստոպ, ստոպ։ Ապը մի հատ էլ անի։ Այ երևի մենակ դուք կարա ձեր անձնական թեմաները ստեղ քննարկեք։ Մենք չենք կարա։ Իրսին չես ինչ եմ ասում հատա։ Մի քիչ խորտ կա տան տան մախություն ու թարոք ես։ Կամացի բամասարկերի ու խոսակություն է ինչ չխարում ես։ Ախելը։ Թո։ Ընկերներ, եկել եմ ձեզ հիշեցնելու, որպեսզի այսօր 21:30-ին միացնեք Armenia TV-ն եւ դիտեք Մոխրոտի երազները հերոստա սերիալը։ Բարև ձեզ, ոչ չէ, դուք մեյքափով կլինեք, ֆիլտրովը։ Դրա համար ես ինձ այդ ֆիլտրից խնդրում։ Դուք իմ ֆիլտրը չպիտի տանեք, դրա համար ես սպահեցի եւ ինձ վրա եւ ձեր վրա որպեսզի իմ ֆիլտրը։ Գերեվոնդի տանձի իմա ծախպեր, չունեմ ուրիշ։ Չկա ձեր վրա։ Մի հոգանեք։ Գնացի ժողովուրդ ջան, լավ։ Բաց տեսյուն ընկեր Լևոն։ Մեր նկարահանումները շարունակվում են։ Դաժանա ինչ խոսք, բայց հաճելի։ Սպասեք նոր զարգանք։